Հովհաննես Թումանյան, իրիկուն։ Արևը շատ էր հոգնել, ման էր եկել ամբողջ օրը։ Հերիք է, գնամ, պառկեմ ու քնեմ։ Տերևը ուրախ սվսվում էր, որ կանգ առավ։ Էս ինչ է, արևն էլ չի երևում, ես էլ գնամ ու քնեմ։ Թռչնակը երգում էր ծառի վրա, հանկարծ լռեց։ Էս ինչ է, ոչ տերևն է սվսվում, ոչ արևն է երևում, ես էլ պառկեմ ու քնեմ։ Նապաստակը ոստոստում էր թփերի տակ, որ ականջը սրեց։ Էս ինչ է, ոչ թռչնակն է ծռվելու, ոչ տերևն է սվսվում, ոչ արևն է երևում, ես էլ գնամ ու քնեմ։ Որսկանը անտառում որս էր որոնում, կանգնեց։ Էս ինչ է, ոչ նապաստակ է վազ տալի, ոչ թռչնակն է ծլվելու, ոչ տերևն է սվսվում, ոչ արևն է երևում, ես էլ գնամ ու քնեմ։ Լուսինը ծագեց, ցած նայեց, տեսավ։ Ինչ լավ է, ոչ որսորդ է ման գալի, ոչ նապաստակ վազ տալի, ոչ թռչնակն է ծլվելու, ոչ տերևն է սվսվում, ոչ արևն է երևում, մենակ ես եմ, որ անքուն քեֆ եմ անում։